Սիրելի հանդիսատես, դեկտեմբերի 20-ին և 21-ին սիրով հրավիրում եմ ձեզ Պարոնյանի անվան թատրոն միասին ուրախանալու և տոնական երեկո անցկացնելու։ Եկեք միասին ամփոփենք անցնող տարին, բայց միայն հումորի տեսանկյունից։ Ինձանից բացի Պարոնյան թատրոնում ձեզ բեմի վրա կդիմավորեն հրաշալի երաժիշտներ, հրաշալի նվագախումբ, հնչելու են հին երգեր, հնչելու են նոր երգեր, եկեք միասին ծիծաղենք, միասին երգենք։ Մենք ունենք նաև հատուկ հյուր, գեղեցկուհի, շատ սիրված և շատ տաղանդավոր երգչուհի Իվետա Մուկուչյանը։ Այնպես որ սիրով սպասում եմ ձեզ դեկտեմբերի 20-ին և 21-ին Պարոնյանի անվան թատրոնում։ Եվ հուսանք, որ հաջորդ տարի ամեն ինչ ոչ միայն լայվ կլինի, այլ նաև շատ լավ կլինի։ Մինչ հանդիպում, հարգանքներով իսկական Արամայիս Սահակյան, ձեր Հայկ Պետրոսյան։